Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայությունը սկսել է պահեստազորայինների հավաքների պատրաստությունը։ Այս օրերին պահեստազորում հաշվառված շարքային եւ սպայական կազմին ծառայության տարածքային ստորաբաժանումները ծանոթագրեր են ուղարկում գարնանը մեկնարկող 25-օրյա վարժական հավաքներին մասնակցություն ապահովելու համար։ Սա ձեր ծանոթությունն է վարժական հավաքների վայր մեկնելու համար, ներկան մեկ քաղաքացիական համազգեստով Հայաստանում գտնվող յուրաքանչյուր անձ պատրաստ պետք է լինի յուրաքանչյուր վայրկյանին պաշտպան իր հողն ու ջուրը։ Հավաքները կարևոր են անհրաժեշտ ու պարտադիր պահեստազորայինների համար եւ նաեւ զինվորական ծառայությունը վերհիշելու, մարտական պատրաստություն անցնելու եւ հայրենիքի անվտանգության ապահովման գործին միանալու համար։ Պատրաստությունը մեր նախքին ծառայության ժամանակ այդ փորձը վերհիշելու համար պետք է պարտադիր անցնել քաղաքային պատրաստություն, մարտական գործողություններին, մարտական փորձը այդ ամեն ինչը ձեռք բերելու համար։ Զորակոչային և զորահավաքային ծառայությունն այսօրերին հրավիրում է պահեստազորայիններին փոխանցում 1 ամիս անց ներկայանալու ծանոթագրերը և տրամադրում ուղեգրեր տարածքային պոլիկլինիկաներում բուժզննություն անցնելու նպատակով։ Ինչքան էլ սովորած լինենք, ամենայն դեպս էլ նորություններ կա, որ պետք է իմանանք հիշողություններս էլ դարմանը։ Հավաքներին ներգրավվում են բոլոր քաղաքացիները։ Շատ լավ գաղափար է, որ բոլորին խորհուրդ եմ տալիս, կոչ եմ անում, որ բոլորը մասնակցեն։ Ես միշտ մասնակցում եմ զորահավաքներին, բոլորին բարի ծառայություն եմ մաղթում, ամփոփանք ծառայություն։ Հավաքներին ներգրավվում են մասնավոր սեկտորի և պետական կառույցների աշխատակիցներ։ Հավաքների ընթացքում պահեստազորի սպաները կանցնեն մարտական պատրաստության դասընթացն ու կկարողանան սպայական 1 աստիճան բարձր կոչում ստանալ։ 25-օրյա վարժական հավաքների հիմնական փուլը կմեկնարկի շաբաթներ անց։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ։